Հարցակումը կեսօրին էր, հակառակորդը հայկական դիրքերին է մոտեցնում մոտ 200 զինծառայողի։ Հակառակորդի ստորաբաժանումները ուղիղ հարցակում են գործում երկու հենակետի ուղությամբ ու հաջորդում է հայկական կողմի դիմադրությունը։ Այստեղ դաս էինք անում, դասի ժամանակ տագնապահ հայտարարվեց, միանգամից մարտական խթիրը սկսվեց կատարվել։ Հակառակորդի հարցակմանն այս տղաներն են արձագանքել ականանետային ստորաբաժանումները։ Ահա կադրերը։ Ես հաշվարկի նշանառ ունեմ ու ստանալով իմ հաշվարկի հրամանատարի հրամանները առաք նշանը դնում էի ու պատրաստվում էինք արդեն կրակելու։ Միջև մութ ընկնելը կատարել ենք մեր գործողությունները։ Հակառակորդի գրոհայիններին ու մոտեցող տեխնիկան ոչնչացրել են, մինչև 7 տասնյակ զինծառայողի, նաև տեղափոխող մեքենաներն են շարքից հանել։ Վախի մասին խոսք գնալ անգամ չի կարող, այս մարդկոցը միշտ է պատրաստ եղել ու շատ լավ ուսումնական թե գործընթացն է եղել, թե զինամթերքի ամեն ինչ սպասարկումը բան շատ լավ վիճակում է եղել։ Այս տղաներից շատերը պատերազմի մասնակից են քարվաճարի պահապաններից, էլի այս ականանետներով են մարդ վարել ու առաջադրանքը գերազանց կատարել։ Գնացինք Կուտական, հետո մեզ տարանք Քելբաջար, այնտեղ մեր խնդիրը կատարել ենք իմ կարծիքով գերազանց անգամ, բոլորը գոհ են եղել, հակառակորդի տեխնիկա, չէր որտեղ մնում էին այդ վայրերը, ու իհարկե պեխոտ էլի։ Շարքում նաև նորեկներ ունեն, վերջին զորակոչից նույնպես զինվորներ կան, նրանց համար մարտական իրադրությունը գուցե խորտ, բայց ոչ խուճապային է անցել, փորձառուներն օգնել, գործնականում նաև սովորեցրել են։ Անմիջական հրամանատարն ամբողջ ընթացքում մարտկոցից չի հեռացել, շտկել է թերություններն ու ոգևորել տղաներին, նրանք էլ դիպուկ կրակ են վարել։ Մեծ դադարներ չեն եղել, ընդհանրապես ոնց մարտական գործողությունների ժամանակ ալինում, հրետանում մի փոքր դադար դիտարկում, էլի հրամանների փոխանցում, ճշտում, հիմնական դադարները դրա հետ կապված են եղել, ուրիշ ոչ մի դադար։ Ավելի բարձր սպայակազմը դիտակետից է մարտը վարել, հենց նրանց փոխանցած կոորդինատներն են ականանետայիններին թույլ տվել պայթեցնել շարժվող Հայաստանի տարածքներ ներխուժող միավորները։ Աշխատել են գերազանց, աշխատել են շատ հստակ ու ժամանակին։ Մեր հայրենիքը պաշտպանելով պաշտպանում ենք նաև մեր եկեղեցին, մեր հավատքը։ Մարտերը դադարել են, այժմ հարաբերական անդոր է։ Այս ընթացքում նաև զորամասի գնդերեցն է տղաների հետ զրուցում ու գոտեպնդում։ Հոգևորականները նույնպես զորքի կողքին են խաղաղ ու մարտական ժամանակ։ Գալիս են գոտեպնդելու իրենց, ոչ միայն գոտեպնդելու, այլ նաև հարկ եղած դեպքում զենք վերցնելու և հայրենիաց սահմանները պաշտպանելու համար։ Կարճատև աղոտքից ու զրույցից հետո մարտական հերթապահությունը շարունակվում է և ոչ միայն այս հատվածում։ Թիկունքի տարբեր ուղություններում հրետանային ստորաբաժանումները են դիրքավորվել ամենատարբեր միջոցներով ու սպասում են, կգործեն հերթական սադրանքի պահին։ Դավիթ Դավթյան, Արամ Սիմոնյան, Զինուշ։